Ել համապատասխան միջոցներ Երևան քաղաքի օնլայն քարտեզների վրա Մարիա քաղաքի հասարակական տրանսպորտի տեղաշարժն ամրագրելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն Ավինյան, հայտնում եմ, որ հասարակական տրանսպորտի տեղաշարժը ապահովող սարքերը մատակարարված են և ներկայումս իրականացվում են տվյալ սարքերի կոնֆիգուրացման և տեղադրման աշխատանքները։ Յուրաքանչյուր երթուղու կառավարման ավարտից հետո դրա մասին կհայտարարենք։ Միաժամանակ տեղեկացնում եմ, որ նշված աշխատանքների շրջանակներում մեր քաղաքացիները հնարավորություն կունենան ոչ միայն առցանց ռեժիմով տեսնել ավտոբուսի շարժը և ավտոբուսի մոտենալու ժամանակահատվածը դեպի նախատեսված կանգառ, այլ տվյալ ավտոբուսում այսուհետ հասանելի կլինի անվճար Wi-Fi ծածկույթ ինտերնետ հասանելիությամբ։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, սա նույնպես կարևորագույն մեր խոստացած բարեփոխումներից մեկն է հանրային տրանսպորտի ոլորտում, որովհետև հանրային տրանսպորտի ոլորտում միայն շարժակազմ փոխելը բարեփոխում չի, միայն հինգազելները վերացնելով նոր ավտոբուսներ բերելը դա դեռ բարեփոխում չի, բարեփոխումը այս համակարգային լուծումներն են, միասնական տոմսային համակարգը, շարժակազմի GPS սարքերը տեղադրումը շարժակազմի վրա, որը որ մեզ բոլորիս թույլ կտա օնլայն հարթակներում տեսնել, թե որ ավտոբուսը որ տեղ գտնվում և քանի րոպեից կհասնի կանգառ, և վերջի վերջում կանգառներում հենց այդ նույն ինֆորմացիայի տեղադրումը, որովհետև երբ որ այս սարքերը հենց հիմա տեղադրվում են ավտոբուսների մեջ, մենք իրենց կոնկրետ տեղադիրքը իմանալու ենք, համակարգով տեսնելու ենք որտեղ են, և համապատասխան կանգառներում կարողանալու ենք նաև կանխատեսել, թե քանի րոպե հետո որ ավտոբուսը կլինի որ կանգառում։ Սա նույնպես կարևոր հատված է տրանսպորտային համակարգի բարեփոխման, և սրանքից նաև դրա շարունակությունը նաև ավտոբուսային գծերը, որոնք որ ընդլայնվելու են Երևան քաղաքում։ Հաջորդը։